Գործ ընկերներ, մի կարևոր դրույթ է ավելացել այս օրենքում, ես ուզում եմ ընթերցել մշտապես գործող ղեկավար մարմնի կազմում յուրաքանչյուր սեռի ներկայացուցիչների թիվը չպետք է գերազանցի 60%-ը։ Կարծում եմ շատ կարևոր առաջարկ է եւ այս առումով ուզում եմ նաեւ արձագանքել, պատասխանել Լուսավոր Հայաստան խմբակցության մեր գործընկերոջ ելույթին, որն ասում, որտեղ ասաց, որ կանանց մասնակցությունը քաղաքականության մեջ ժամանակավրեպ է, ասաց երկու անգամ։ Պարոն Եղեզարյան, եթե կուսակցության ղեկավար կազմում չեք ուզում ընդգրկել տարբեր սերերի ներկայացուցիչներ, ես ուզում եմ ձեզ հարցնել, բա ձեր նախընտրական ցուցակը կազմելիս, որը ենթադրում է սերերի որոշակի տոկոսային ներկայացվածություն, կներեք ում մորաքրոջն եք խնդրելու, որ գա եւ ցուցակում ընդգրկվի։ Ինչքան կարելի է նսեմացնել կանանց մասնակցությունը քաղաքականության մեջ։ Շնորհակալություն, լրություն դահլիճում, չենք մոռանում, որ խոսում են միայն ամբիոնից։ Եվ Լուսավոր Հայաստան խմբակցության